Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման խառը լկտի անեկդոտներ, մի խոսքով գնացինք առաջ. Արա բենո, հիմա ասենք, որ դու մեծացար, ծերանալու ես, թե ծայրանալու ես. Արա լավ, ոչմ անցանք առաջ, արա ես հերը գալի տղուն, ասում է տղա ջան, ասում է մեր գյուղում նորմալ ցուլիկ չկա. Ասմ այս կողին պտի տանես կողի գյուղը, Վալոդյան լավ ծուլ ունի, տար որ զույք եք էլի։ Տարան ասմ հա հաշ չկա պապ ջան, վերջալում է կողին որ պտի տանի, հերն ասմ առս ցելավոնն է վեկն։ Ասմ այս ինչա, ասմ դե կանյակ բամբան արկայա, վերջում կտաս հետ էլ շնորակալություն էլի։ Ասմ հա պապ ջան կտամ, ովշում ճամպայ անգնում, եկքա տեղեթում է մեկ էլ էսի հորքուրի մարդուն առաստվում։ Ս հորքուրի մարդն ասմ տարա ջան, դա է դուր ես կնում։ Ասմ դե կողին տանում եմ կողքի գյուղը, ասմ Վալոդյայի ցլետ, որ տանենք զույգ ենք էլի։ Ասմա բայց ձեռը ինչ ցելաֆոնա, ասմա դա էլ ոնց որ շնորհակալություն էլի, կանյակ բամբան արկայա։ Ասմա վայ քո քծի փոր լավ վկրուն եմ, ասմա այս 20 տարիա իրա քերոջը քունում եմ, մի օր մեշի շպիվա չառավին համար։ Ամեկա անասնա բուժականում է սովորելու ծլում, քննության վախտ է գալի, ովշեմ մտնում է քննության պատրաստված չի լինում, ես տասախոսն ասմա տղա ջան, ասմա ես որ քննությունը չնշանակեմ, գնալու ես բանակ, հավայի երկու տարի պախատելն ես, արի քեզ հեշտ հարց տամ, պատասխանի նշանակեմ գնա, արա ասմա ցավը տանեմ, ասա, ասա կպատասխանը, ասմա այ օրինակ, կովին, աբորտ անում են, ասմա կլնի մտածեմ, ասմա կարաս մի կերժեմ, կարաս մտածես, կարաս գնաս դուս, մտածես, չգիտեմ ինչ ես անեմ, ես գյադեն հելու մեթումը դուս, ովշում, պաբիլոզա կպցնում, ծխում այս յանեի անբան ման, տենում է մեկը պպզած ուրում է ոպշում, ոտիկանում ասմա աղպեր ես մի բան արսնեմ էլի, ասմա արձյա ծավը տանեմ, ասմա աղպեր կարող է իմանաս կովին աբորտանում են, առասումը հորը սորև ես սիշկ հաքի մեջ ես ընգենգեր։ Արա մետ պուտանկը ոպշում գնում է տատու սալոն, ասմա ծավը տանեմ ես աջ բդիս սպիտակցի Հայկոյին խփի, ծախ բդիս էլ թաթու լավոյանին էլի նակոլկը արա։ Սիմբրնում նակոլկի քանը պրսնում, ասում աբայց նման են, ասում տոկ տոշնի իրանք են, ասում չէ այդքանը դուրս չի գալի, ոնց որ նման չեն, ասում չէ հաստատ նման են, ասում լավ, հողը մուծում պրծնում ալլում ադուս, իսկ ամեկին իր համար նստած ալլում, մեկը մեկ պապի անցնելու ծլում, ասում պապի ջան, հլը բդերիս նայելի, ասում ես մեկը թաթուլն են, մեկը սպիտակցի Հայկոն, ալլնայի նման են, նայում նայում ասում աղջիկ ջան, թաթուլ, Հայկո, չգիտեմ մեջտեղինը տոշնի ձախարութնա։ Արա մեկը նստում է ոպշում տաքսի, շոֆերի բեյջը խփած ալլում էլի տաքսու մեջ իրանեկարով բանով, սնայմ ասում է բայց ում նկարն ես կպցրել, շոֆերն էլ ասում է լավ էլ կանի մի քիչ կայֆավատ լեն վրեն չի ջոգում ինչա, ասում է այդ ցավը տանեմ ես մարդը ռոզիսկի տակը, գիտես քանի հոգի մարդը սպանել, քանի հոգույա բռնաբարել, ասում է տենց ապասնի դեմքը էլի ոպշում սախսրան են ման գալիս, ասում մարդը ոպշում ձեն չի հանում բա, վերջը ասում է մի քանի վախ Էլի ոչմ տաքսի անստում, ես նույն մարդու տաքսին անստում, ոչմ, էլի տենում ես բեյջը, ասում աղբեր փաստորեն հելես բոզի տղուն չբռնին, հա։ Արա օբեկտում ոչմ ես բարմենը մենեջերի հետ գրազ է գալի, ասում է կայնում ես բարի ստոյկին, 3 մետրի վրա շռան են բաժակի մեջ, ասում է $500 վրա գալիս ես գրազ գանք, ասում է արջ չկա չես կարա, $500 վրա գրազ են գալի, բարմենը հելում կայնում է բարի ստոյկին, ոչմ մենեջերն էլ տրանք կայնած ալնում, բան ես բաժակը 3 մետրի վրա դրած ալում սեղանի վրա, արա էսի հանում շռմը պատալոկով, ես մենեջերի վրա ես շռմ պոլով բանով բաժակի մեջ վապշը չի ընգնում, ես մենեջերն ասում կրվար ապե չկարացար, էսի իշնում է ոպշմ մոտիկանում է կողի սեղանին, հող է վեկալում, բերում է $500 տալիս, ասում է կրվամ աղբեր, ես մենեջերն ասում է ապե բայ ի՞նչ փող գնացիր վեկալար որ, արա ասում այդ ցավը տանեմ դու չգիտես, ասում ես կողի սեղանի տղեկի հետ է գրազ է եկե $2000 վրա, որ գլնեմ բարի ստոյկի վրա, իսկ շռեմ վրա ձեն չես անի։ Արա մի հատ գոմիկ գալի մեկին դայա գալնում, ասում է կքուն ես ինձ, արա ասում է վատես էլի սիկտիր էլի, արա կավա գիտես կումար ես շատ գիտեմ ինչը, ասում է ամեն կողելուց հետ $100 կտան, գյանեմ ֆրմ հաշվում հաշվում, ասում արա լավ, պրինցիպի կարամ փող բռնեմ էլի, ասում արա կքուն եմ ոպշում, արա սկսում է 1, 2, 3, 4 մետել ես գոմիկը կայֆի տակ գորում է, թաղիր ինձ, թաղիր ինձ պարտքերի տակ, այո։ Մի խոսքով էսքանը չ
չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք. Հաջողություն, մինչ վաղը։